Той един мой да не Оренди цеклото. Мекам с вами тази бурду пеке патас кантай. Ай да бери кали бур шештаджу. Хаястана и рабакам пету тюре. Гудишуме. Сама на бутям вечка. Ам попохали хубар. Арашин хубар. Гуру марта на гриба. Хаястана и сушан. Մենք մեր 27 ընկերների շարունակությունը։ Ամենա ճիշտ ցուցարարները, ովքեր կանգնում էին ոստիկանների ու մարդկանց արանքը, որ կոնֆլիկտ չուներ, իրաց կանգնում։ Հավ, ճո, ճո։ Մեր պեսներին տարել են։ Մենք միշտ մեզ ռիսկի ենք ենթարկում, որ մի սադրանք չլինի, խնդիր չլինի, հենց այդ օրը ես երկու սադրանք եմ կահել։ Կարել են մեր պես թղերքի ու իզուր տեղը պահել են, միշտ են երկու կոմից համահանողները ազատ մրկորը։ Հիմա թոտենան, որ մենք են մեր ընկերները։ Հիմա մենք ես պինդաս, որ հաստատ չտան։ Են տվել ներս, հարված են, այսուր պայրսուր պասելով, այսինքն դեստացի, և ես խուլիգանները տակավի շարունակում են ստեղ կանգնած մնալ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։